Երազից մեջ դուրս արգին, ով է ասինեցիս ես, դրսից ինչ որ պարավ միկին, ասաց, մադաղ լինեմ քեզ, մի կտոր հաց ողորմացիր, աղկատկին եմ որբ, անտեր, ու ես իսկույն դուրս բացի, հրաշ մեռած մայրիկ ստեր, սարսափեցի բայց գիրկն ընկա, մայրս ասաց, ես եմ ես, քեզ փորձելու համար եկա, հոչ չի փոխել կյանքը քեզ, մուրացկանի տեսքով եկա, որ աստված է լիմանա, տեղն է խիղճդ, խիղճդ, որդիս, թե մերել է ինձ հետ նա, երազիս մեջ հորս տեսա, մորս նման հայտնվեց, խինդ ու վախով գիրկը հասա, շիրմից ելավ, ինձ կգվեց, հեկեկացինք դառն ու անուշ, հայրս նայեց իր չորստին, արագածին ժպտաց քնքուշ, ասաց կաբրին որդին, բայց երբ նայեց արարադին, ինձ խետ նայեց հայրս սեր, էլ ինչով ես դու իմ որդին, երբ կիսատ է տունը մել, վշտից նորից մերավ հայրս, ասաց որդիս, թե գուզես, հողը թեթև լինի վրաս, տունս կիսատ չթողնես,